Բարև ձեզ, հարցազրույցի այսօրվա հյուրն է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը մասամբ բավարարեց Ադրբեջանի դեմ միջանկյալ միջոց կիրառելու Հայաստանի դիմումը և միաձայն նույն կերպ մերժեց նույն պահանջով Ադրբեջանի դիմումը ընդդեմ Հայաստանի։ Ձեր կարծիքով նման որոշումը առավելագույնն էր, որ մենք կարող էինք սպասել։ Շնորհակալ եմ, իրական առավելագույնը կլներ, եթե մասամբ չբավարարեր, այսինքն գազի և էլեկտրակայանության խափանումների մասով որոգությամբ ևս եղել էր առանձին հայցադիմում, ուրեմն լավ կլներ, որ դա այդ ուղղությամբ ևս բավարարեր, բայց ցավոք սրտի դա տեղի չունեցավ, և այս պարագայում ունեցանք միայն մի մասով վճիռ, որը վերաբերում էր Լաչինի, Միջանցքի արգելափակմանը, բայց ցավոք սրտի այդ որոշումն էլ չի կայացված, որոշումն էլ մինչև այսօր չի իրականացվել, այն պարզ պատճառով, որ Ադրբեջանի իշխանությունները իհարկե որոշակի համագործակցությամբ նաև Ռուսաստանի Դաշնության հետ հաշվի առնելով միջազգային հարաբերություններում ներկայում տեղի ունեցող զարգացումները, գործընթացները հնարավորինս ձգձգում են ՄԱԿ-ի արդարադատության դատարանի կողմից կայացված վճիռը, որը պարտադիր է կատարման ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար։ Ցավոք սրտի Ադրբեջանը ձգձգում է և իմ կարծիքով որքան հնարավոր է փորձել է ձգել հայկական կողմից առավելագույն զիջումներ, միակողմանի առավելագույն զիջումներ կործելու նպատակով։ Դա այդ երկու դիմումը մերժվեց, որովհետև պատճառ այն էր, որ չունեինք բավարարապատվիստներ, իսկ ձեր կարծիքով այդ երկու պահանջները կլինի լուծել երկխոսության միջոցով, այսինքն Ադրբեջանի և Հայաստանի միջև առանձին։ Դե հայկական կողմ Հայաստանի Հանրապետությունը չի ցանկանում մտնել բանակցությունների մեջ Լաչինի Միջանցքի թեմայի հետ կապված, շեշտելով, որ Լաչինի Միջանցքի կարգավիճակի հարցը ֆիքսված է 2020 թվականի նոյեմբերին փաստաթղթում, և այդ փաստաթուղթը վերաբանակցելու անհրաժեշտություն չի տեսնում Հայաստանի Հանրապետությունը։ Խնդիրը իհարկե կարող է լուծվել Արցախ-Ադրբեջան-Ռուսաստան դաշնության միջնորդությամբ բանակցային որևէ ֆորմատում, և ես կարծում եմ վերջո հենց այդ ձևաչափում էլ լուծվելու է, քանի որ ներկա միջազգային հարաբերությունների ճգնաժամի և նաև միջազգային իրավունքի միջազգային հիմնական կառույցներում առաջացած դարձյալ ճգնաժամի պատճառով նման վճիռները ըստ էության հնարավոր չեն իրագործել, որովհետև դրանց իրագործման ապահովման համար չկա հստակ միջազգային մեխանիզմ, դա տարբեր երկրների ճնշումներն են, և առավելագույնը իհարկե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից բանաձևի ընդունումը համապատասխան, բայց հաշվի առնելով կրկնում եմ աշխարհակաղակական իրողությունները, Ռուսաստանի դաշնության և արևմուտքի միջև խնդիրները, ներկայում դա էլ հնարավոր չէ, որովհետև Ռուսաստանի դաշնությունը համարում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից մեկը, ունի վետոյի իրավունք, և ցանկացած պարագայում կարող է վետո կիրառել և թույլ չտալ Ադրբեջանի դեմ որևէ բանաձևի ընդունում, ընդ որում նույն իրավիճակը մենք տեսանք, որ խնդիրը քննարկվում էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, և ռուսական կողմի խոսքը, Ռուսաստանի դաշնության ներկայացուցիչի խոսքը խիստ հավասարակշռված էր, եթե չասենք միակողմանի, հա, պրոադրբեջանական ավելի, և հստակցույց էր տալիս, որ Ռուսաստան այս պահին չի ցանկանում ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, մանավանդ այն պարագայում էլ, երբ հենց այդ միջանցքի անարգել աշխատանքի պատասխանատվությունից մեկն էլ Ռուսաստանի դաշնությունն է, փաստացի այստեղ կա ըստ էության այն հանգամանքը, որ չի բացառում, և այդպես էլ կա ըստ էության Ռուսաստանի դաշնության և Ադրբեջանի միջև կան որոշակի պայմանավորվածություններ, և դրանց արդյունքում էլ կողմերը հնարավորինս շարունակելու են նման
փակ վիճակում պահել կամ կիսափակ վիճակում պահել ճանապարհը, չմոռանանք, որ նույն խաղապահներն են օգտվում այս ճանապարից եւ իհարկե նաեւ Կարմիր Խաչաթուրը պարբերաբար տեղափոխում է հիվանդների կամ հումանիտար աջակցություն։ Այստեղ ամբողջ խնդիրն այն է, որ կրկնում եմ, միջազգային ներկա ճգնաժամը, Ռուսաստանի դեմ արևմուտքի իրականացվող արշավը Ռուսաստանի դարձել է շատ ավելի կանխատեսելի, և նաև Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականությունը, որը միտված է Ռուսաստանին հնարավորինս, հա, այսպես Ռուսաստանի սերտ գործելու դրամաբանությամբ փաստացի ստեղծյալ ներկայում աշխատում, այսինքն այստեղ կա երկու պայմանավորվածություն եւ դժվար է կանխատեսել, թե ինչ պայմաններում կողմերը կգնան, ուրեմն հաջորդ քայլին, բայց այն, որ դատանի վճռի կայացումը շատ կարևոր էր հայկական կողմի համար, հատկապես իրավական հարթությունում, որովհետեւ ամրագրվում է նման բարձր, ուրեմն Ացյանի կողմից Լաչինի Միջանցքի նախ գոյության եւ նաեւ անարգել աշխատանքի իրողությունը, եւ մյուս կողմից ամրագրվում է Ադրբեջանի կողմից այն փակելու, այսինքն նոյեմբերի 9-ի փաստաթղթի դրույթները խախտելու հանգամանքը։ Այս ամեն ինչը հաշվի առնելով, իհարկե որպես միջազգային հանրության անդամ Ադրբեջանի շահերից չի բխում, հա, շարունակել չիրականացնել այս վճռը, բայց քանի որ միջազգային հարաբերությունում առկա է ճգնաժամը, Ադրբեջանն էլ փորձում է առավելագույն օգուտ քաղել սրանից, ապա դեռևս անկանխատեսել է, թե որքան ժամանակ միջանցքը փակ կմնա։ Ասեմ ձեզ, այսպես է, եթե միջանցքի արգելափակումը 2-3 օրից ավելի երկարեց, արդեն իսկ կանխատեսել էր, որ դրա արդեն նոր կրկին բնականոն կերպով վերագործարկումը լրջագույն քաղաքական գործընթացների արդյունքում միայն կարող է լինել։ Դատարանի որոշումից արդեն մի քանի օր է անցել, բայց եւ միջանցքը փակ չի, եւ Ադրբեջանը հայտարարում է, որ ոչ մի միջանցք չկա, փակ, բաց է, եւ նաեւ այլ հայտարարություններ անում, այս իրենց հետո մեր հաջորդ քայլը ի՞նչ պետք է լինի։ Այլ մեխանիզմներ չկան ըստ էության, պետք է շարունակել միջազգային ճնշումները, որտեղ ես նշեցի, հա, չկա միջազգային լիարժեք մեխանիզմ, որը կապահովի դատարանի վճռների իրականացումը։ Միջազգային իրավունքի եւ ներպետական իրավունքների տարբերությունը այն է, որ եթե ներպետական իրավունքում կան հստակ մարմիններ, պետական մարմիններ, որոնք ապահովում են դատական իշխանության կայացրած վճռների իրականացում, ապա միջազգային իրավունքում չկա նման հստակ մեխանիզմ, պետությունները իրենք են ձեռնամուխ լինում, իրենց ջանքերը գործադրում նման վճռների իրականացման դեպքում։ Մարկի անվտանգության խորհրդի կողմից էլ, հա, այս վճռի իրականացմանը նպաստելու կարողությունների մասին ևս նշեցի, ներկա ճգնաժամի պայմաններում դրանք հիշ սահմանափակ են, եթե չասենք զրոյական։ Այսինքն մենք ունենք նաև այլ հարթակ, որտեղ կարող ենք Ադրբեջանը ճշել, թե Հագան միայն միջոցներ։ Դե եթե նկատի ունենք միջազգային ացանները, Մարկի անվտանգության խորհրդում բանաձևն է, որը կարող է նաև հղումանել Հագայի դատանի կայացած որոշմանը, բայց այս պահին դա կանխատեսելի չէ, նշեցի, թե ինչ, որտեղ Ռուսաստանի դաշտությունը կարող է ցանկացած պահի վետո կիրառել և արգելափակել հակա-ադրբեջանական բանաձևի ընդունումը։ Նաև մի քանի օր առաջ Սերգեյ Լավրովն էր գտնվում Բաքվում, որը հասուլիսում անդրադարձավ Հարավային Կովկասում Եվրամիության միջնորդական ջանքերին, ասելով, որ Եվրամիությունը բացահայտ չարաշահում է իր հարաբերությունը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Այս հայտարարությունից հետո մենք ինչ որոշում կարող ենք կայացնել։ Դե որոշումը արդեն իսկ կայացված է, Եվրամիության քաղաքացիական առաքելությունը Հայաստանում արդեն իսկ գործում է։ Պետք է հասկանալ, որ և առաքելության գործարկումը և դրա հետ կապված խնդիրները կոնկրետ Ռուսաստանի կողմից, և ինչու ոչ նաև Բրյուսելի կողմից
տեղի ունենում, կրկնում եմ, միջազգային հարաբերություններում առաջացած ճգնաժամի պայմաններում եւ կողմից յուրաքանչյուրի շարժալիքն եւ կամ վերաբերմունքն առավելապես աշխարհակաղակականն է, այսինքն Եվրամիության քաղաքացիական առաքելությունը Հայաստանում է, որտեղ սա հնարավորություն է ավանդաբար Ռուսաստանի ազդեցության գոտի հանդիսացող տարածաշրջանում թույլատրել Ռուսաստանի ազդեցությունը, իսկ Ռուսաստանի դաշնությունը պատասխանում է Եվրամիության նման քայլին և գործողություններին, իհարկե մասնակերպել նաև անդրադառնում Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի իշխանությունները, բայց այնուամենայնիվ մեղադրանքի և քննադատության հիմնական սլաքն ուղղվում է Բրյուսելի ուղությամբ, ներկայացնելով, որ պարզապես Բրյուսելը և ընդհանրապես հավաքական արևմուտքը փորձում է օգտվել ուկրաինական ճգնաժամի հետևանքներից և ամրապնդել Ռուսաստանի դաշնակից հանդիսացող երկրներում խնդիրներ առաջացնելով, խոչընդոտելով Ռուսաստանի միջնորդական ջանքերը այդ երկրների առնչվող կամ տարածաշրջաններում եղած հակամարտությունների կարգարման գործոն։ Այսքան ներքաշխարհակաղակական իրողությունների պայմաններում խիստ օբյեկտիվ և կանխատեսելի վերաբերմունք է Ռուսաստանի կողմից։ Իսկ ՀԱԳ-ի դատարանի որոշման մեջ կա ինչ-որ տարաթերցման հարց, այսինքն որ կարող է Հայաստանը հասկանալ և մեկտաբանել այլ կերպ և Ադրբեջանը լրիվ այլ կերպ։ Դե տարաթերցման հարց մեծ հաշվով չկա, բայց կա իրավիճակի գնահատման հարց։ Մենք գիտենք, որ ադրբեջանական կողմը այդպես էլ չի ընդունում, որ միջանցքը փակ է, և նրանք ամեն օր ուրեմն տարբեր հայտարարություններ են հնչեցնում այն մասին, փաստեր են ներկայացնում այն ուղղությամբ, որ միջանցքը բաց է, ճանապարհը բաց է, կա շարժ ներկայացնելով կոնկրետ թվեր և ռուս խաղապահներին պատկանող ավտոմեքենաների տեղաշարժից և իհարկե կարմիր խաչի, այսինքն նրանք որևէ կերպ չեն ընդունում, որ միջանցքը փակ է, և այս ուղղությամբ է նրանց հիմնական շեշտադրումը։ Բնականաբար չեն կարող միանշանակերպով ընդունել որոշումը և շարունակել չկատարել այն, հա, այսինքն նրանց հիմնական ուղեգիցը այն է, որ չեն ընդունում, որ ճանապարհը փակ է, և այս պարագայում իհարկե հաջորդ քայլերից դուք նշեցիք, պարզապես ադրբեջանական քարոշչությունը, քարոշչությանը, կեղծ քարոշչությանը իհարկե սահմանափակելու համար շատ կարևոր քայլ կլինի, եթե միջազգային որևէ կառույցի առաքելություն գա տեղում դիտարկի, արդյոք ճանապարհը բաց է թե ոչ, և այդ պարագայում պատկերը շատ ավելի բարձ կլինի, և Ադրբեջանի կողմից շարունակող այդ կեղծ տեղեկատվությունը իբր ճանապարհի բաց լինելու մասին լիովին կհերքվի։ Նաև ՀԱԳ-ի դատարանի որոշման ժամանակ Հայաստանը ասաց, որ մեզ պետք է, որ Լաչինի միջանցքը ապաշարճապակվի, այսինքն բացվի, և Ադրբեջանի ներկայացուցիչը ասաց, որ մենք պատրաստ ենք կատարել Հայաստանի պահանջները, այսինքն թող դատարանը որոշում չկայացնի, մենք կանենք Հայաստանի պահանջները, բայց դատարանը որոշումի վերջո կայացրեց։ Ձեր կարծիքով չհավատաց Ադրբեջանին, որ կանի, թե ինչպես դե տեսեք, Ադրբեջանի նպատակը Հայաստանին նոր բանակցությունների մեջ ներքաշելն էր, և Լաչինի և այսպես կոչված Սյունիքով ճանապարհի, որը իրենք նշում են Զանգեզուրի միջանցքը, այդ երկու ճանապարհների միջև հավասարության նշանների դնելն են։ Դե նույն այս համատեքստում էր, երբ Մյունխենյան եռակողմ բանակցություններից հետո Ալիևը հայտարարեց, որ առաջարկում է հայկական կողմից երկու կողմանի անցակետեր տեղադրել, մի կողմից Լաչինում, մյուս կողմից Սյունիքում, եթե Հայաստանը պահանջում է Սյունիքում անցակետեր տեղադրել, ապա Ադրբեջանն էլ դեմ չէ, ընդունում է, բայց առաջարկում է իր պատասխան նաև ուրեմն Լաչինում անցակետեր տեղադրել։ Իհարկե ասեց, որ իհարկե սա նշանակում էր նոյեմբերի 9-ի թույլտների հստակ խախտում, որտեղ նոյեմբերի
în îi pasta tăcut vânsa câteș, urmând a cașa tarmi jansgum, năxatesvas chain. Eurosa standard chan artcurs năxari hai tar chunel, vor narvets bagvum hens daer amragrum. Այսինքն ադրբեջանական կողմի մանիպուլյացիաները անընդհատ հավասարության նշան դնելու Հայաստանը Արցախին կապող ճանապարհի եւ Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհների միջև ուրեմն չեն բավարարում որևէ կերպ եւ Ռուսաստանի Դաշնությունն էլ գոնե այս պահին եւ ներկա տարածաշրջանային զարգացումների ներկա շրջափուլում եւ գոնե հրապարական մակարդակում չի շտապում ուրեմն ընթացք տալ կամ գոնե ընդառաջել ադրբեջանի շարունակական պնդումներին։ Շնորհակալ եմ։ Ձեզ նաեւ շնորհակալ։ Ես քեզ հիշեցնեմ, որ այսօր հզրուցում էինք տարածաշրջանային հարցերով փորձակետ Արմեն Պետրոսյանի հետ։